Տիրոջը։ Ես փառք եմ տալիս Տիրոջը այս պահի համար, այսօրվա համար, իր ներկայության համար, որի համար ուղղակի շնորհակալ ենք Տիրոջից, այս մեծ պատիվի համար, որ Աստված արժանացնում է եւ գալիս է նա մեզ հետ, հաղորդակցվում է, մեզ սովորեցնում է ճշմարտությունը։ Փառք Տիրոջը դրա համար։ Այսօրվա պատգամը, որ Աստված սրտիս դրեց, դա Սողոսի դարձի մասին է։ Սողոս, որ հետո կոչվեց, վերանվանվեց Պողոս։ Պողոս Առաքյալի դարձի մասին է խոսքը, բայց մինչև Պողոս Առաքյալ լինելը, Պողոսը իր անունն էլ էր ուրիշ, Սողոս, կամ որոշ տեղերում Սավուղ, ուրեմն Սողոս, մեր Սուրբ գրքերի մեջ թարգմանությամբ արևմտահայերենով Սողոս, Սողոսի դարձի մասին է խոսքը, որ գրված է Գործ Կարաքելոց 9-րդ գլխում։ Մինչ խոսքին անցնելը ասեմ, որ այ օրինակի համար ինչ հետաքրքիր կլիներ, չէ, երբ օրինակ դու աչքերդ փակեիր եւ աչքերդ բացեիր, ինչ որ մի փոփոխություն լիներ։ Աչքերդ փակեիր, հետո աչքերդ բացեիր, ինչ որ մի փոփոխություն տեսնեիր։ Մենք շատ անգամ մեր օրվա մեջ մեր աչքերը փակում ենք։ Մանավանդ քնելու ժամանակ բոլորս աչքերը փակում ենք եւ փակելուց հետո քնում ենք, արթնանում ենք։ Քնել արթնանալը ես դա էլ եմ հրաշք համարում, որովհետեւ երբ որ արթնացար աչքերդ բացվեց, Աստված նորից քեզ կյանք ա տալիս։ Ուրեմն աչքեր փակվել, բացվելը շատ հետաքրքիր խորհուրդ ունի նաեւ։ Ինչպես որ երբեմն մենք պաշտամունքի ժամանակ, փառաբանության ժամանակ, աղոթքի ժամանակ աչքերը փակում ենք, փակում ենք նպատակի համար, չենք փակում հենց այնպես, փակում ենք, որպեսզի ինչ անենք, կենտրոնանանք, որպեսզի մի պահ կտրվենք այս աշխարից, աշխարային զբաղմունքներից, երևույթներից, մի պահ մեր աչքերը փակենք, առանձնանանք։ Ես դա եմ տեսնում աչքերը փակելու մեջ, կարծես առանձնանում ես մի պահ և քո Տիրոջ հետ ես հաղորդակցվում։ Ուրեմն շատ հետաքրքիր է եւ աչքերը փակելու վերաբերյալ Աստվածաշնչում շատ տեղեր ենք հանդիպում, նաեւ մարդիկ իրենց աչքերը փակում են, բացում են կամ կույր են լինում։ Իծնե կույր մարդու մասին լսեցինք, երբ որ Տեր Հիսուսը հրաշքը կատարեց, իծնե կույրը աչքերը բացվեց։ Ուրեմն աչքերը փակվել, բացվելը խորհուրդ ունի։ Եվ հենց այսօրվա նաեւ պատգամի թեմայի վերնագիրը ես այսպես եմ կոչել՝ ՙԿուրանալ տեսնելու համար։ ՙԿուրանալ տեսնելու համար։ Առաջի հայացքից կարծես իրարամեջ մտքեր են, եթե տեսնում ես ինչի ՙԿուրանաս, որ հետո նորից տեսնես, բայց երբ մի փոքր խորն ենք նայում Աստծո խոսքին, բուն խոսքի մեջ եւ խոսքի մտքին, տեսնում ենք, որ այո, երբեմն անհրաժեշտ է ՙԿուրանալ, որ հետո տեսնել։ Սողոս, որ հետո վերանվանվեց Պողոս, գիտենք ինչ առաքյալ դարձավ, ով դարձավ եւ նոր կտակարանի թղթերի այսինքն ավելի շատ մասը նոր կտակարանի թղթերի նամակների, տեսնում ենք, որ գրել է Պողոս առաքյալը, Աստծո Սուրբ Հոգով ներշնչված, բայց նա իր մեծ դերը ունեցավ Աստծո խոսքի ամբողջացմանը եւ Տիրոջ խոսքը, միտքը տանելու դեպի հեթանոսները, դեպի թագավորները, կուսակալները, դեպի տարբեր ազգեր։ Բայց Պողոսը ով էր, մինչև Պողոս դառնալը։ Ահա այսօր խոսելու ենք դրա մասին։ Խոսելու ենք Պողոսի հին մարդու մասին, թե ով էր նա մինչև ապաշխարելը, մինչև դարձի գալը, մինչև ՙԿուրանալը։ Եվ եթե ունեք Աստվածաշնչեր, խնդրում եմ բացեք Գործ Կարաքելոց 9-րդ գլուխ, 9-րդ գլխի 1-ից մինչև 19-րդ համարները կարդանք։ Սողոսին դարձը,
Սողոս տակավին տերոչը աշակերտներուն դեմ սպառնալիք եւ մահ փչելով քահանայապետին քով գնաց եւ անկե թուղթեր ուզեց Դամասկոս ժողովարանները տանելու որպեսզի եթե այն ճամփուն հետեւողներ գտնելու ըլա այրեր կամ կիներ կապած Երուսաղեմ բերե Երբ կերթար ու Դամասկոսի մոտեցավ հանկարծ իր բոլորտիքը երկնքեն լույսը փայլատակեց եւ ինք գետին ինգնալով Զայն մլսեց, որ կսեր։ Սավուղ, սավուղ, ինչու զիս կհալածես։ Եվ Անիկա ասավ, ով ես դու, Տեր։ Եվ Տերը ասավ, ես Հիսուսն եմ։ Եվ Տերը ասավ, ես եմ Հիսուսը, որ դու կհալածես, դժվար բան է քեզի խթանի դեմ կից զարնել, անալ դողալով ու ապշությամբ ասավ, Տեր, Ինչ կուզես, որ ընեմ։ Տերը Սավանոր, ելիր ու քաղաքը մտիր, եւ քեզի պիտի ըսվի ինչ որ պարտիս անել։ Այն մարդիկը, որոնք իրեն հետ կերթային, ապշած կեցել էին, ձայնը միայն կլսեին, բայց մեկը չէին տեսներ։ Սողոս գետնեն ելավ ու բաց աչքերով մեկը չէր տեսներ։ Ուստի անոր ձերքեն բռնեցին, ու Դամասկոս մցուցին։ Երեք օր կեցավ առանց տեսնելու, ոչ կերավ, ոչ ալ խմեց։ Անանիա անունով աշակերտ մը կար Դամասկոսի մեջ, Տերը տեսիլքի մեջ անորը սավ, Անանիա, անալը սավ, Տեր, ահա հոսեմ, Տերը սավ անոր, ելիր ու գնա այն փողոցը, որ ուղիղ կկոչվի ու հոն հուդայի տանը մեջ փնտրե, Սողոս անունով տարսոնացիմը վասնզի ահա Անիկա աղոթք կնե։ Ու տեսիլքի մեջ մարդ մը տեսավ Անանիա անունով։ Քովը մտած եւ ձեռքը իր վրա դրած, որպեսզի տեսնե։ Անանիա պատասխան տվավ. Տեր, շատերը լսեցի այն մարդուն համար, թե շատ չարիքներ արավ քո սուրբերուն Երուսաղեմի մեջ եւ հոսալ քահանայապետներեն իշխանություն ունի։ Կապելու անոնք, որոնք քու անունդ կկանչեն։ Տերը Սավանոր։ Գնա դու, վասնզի Անիկա ինձ ընտիր աման մնե իմ անունս կրելու հեթանոսներուն ու թագավորներուն եւ Իսրայելի որդիներուն արչեւ, քանզի ես անոր պիտի ցուցնեմ, թե պետք է իմ անվանս համար նեղություն կրե։ Անանիա գնաց ու այն տունը մտավ եւ ձեռքերը անոր վրա դնելով ասավ. Սավուղ եղբայր, Տերը զիս ղրկեց այն Հիսուսը, որ ճամփու մեջ քեզի երեցավ, երբ կուգայիր, որպեսզի տեսությունը ստանաս ու սուրբ հոգիով լեցվիս։ Շուտ մա անոր աչքերեն թեփերուպես բաներ ինքան եւ իսկույն տեսավ։ Եվ ելավ մկրտվեցավ։ Կերակուր ուտելով ուժը վրան եկավ ու քանի մա օր Դամասկոսի մեջ եղող աշակերտներուն հետ կեցավ։ Փառք լինի Տիրոջը Եվ իր սուրբ խոսքին։ Ըստ խոսքի տեսանք, որ Սողոսը հալածում էր Աստծո եկեղեցում, հալածում էր հավատացյալներին, եւ հալածանքն էլ իր յուրահատուկ կերպը ուներ, հետաքրքիր է, որ պարզ հալածողներից չէր նա, որ ասեր միայն հավատացյալ ես, ինչպես հիմա շատ անգամ ասում են, հավատացյալ ես, մարդ այդպես ազդվեր կամ ուրիշ անուններ կպցնելով, չէր նրա հալածանքը։ Այս անգամ տեսնում ենք շատ հալածանքի ուրիշ մի տեսակ, որ քահանայապետներից թույլտվություն վերցրած, նա ինչ էր անում, սպառնալիք եւ մահ փչելով պտտում էր եւ ուրեմն տղամարդկանց եւ կիներին կապված տանում էր ուր տանում էր բանտերը եւ ուրեմն մինչ այս պատմությունը սրա նախորդող պատմությունը Ստեփանոսի մասին է Ստեփանոս նախավկայի որ նախավկա անվանվեց քանի որ Ստեփանոսն էր առաջին մարտիրոսը առաջին նահատակը իր կյանքը տվողը Տեր Հիսուսից հետո Տեր Հիսուսի համար իր կյանքը տվեց Ստեփանոսը Ստեփանոսի պատմությունը, որ կարդաք, այնտեղ նշված է, որ երբ որ քարկոծում էին Ստեփանոսին,
երկինքը բացվելու մասը չեմ ուզում։ Երբ որ քարկոծում էին Ստեփանոսին, հետաքրիր մի պահ եղավ։ Այնտեղ նշված է, որ քարկոծողների հագուստները պահ էին տվել մի երիտասարդի մոտ, որի անունը Սողոս էր։ Դա նույն ինքը Սողոս կամ Պողոս առաքյալն էր։ Ուրեմն ոչ միայն նա հալածում էր, նա նույնիսկ կողմնակից էր, որ հավատացյալներին, քրիստոնյաներին սպանեին։ Նա նայում էր, չեր արգելում, արգելելուց էլ բացի, հագուստները իրեն մոտ էին դնում, որպես իրենց վստահելի մարդը։ Ուրեմն Պողոս առաքյալի իր նախկին մարդու հատկանիշներն ենք մենք տեսնում, Սողոսը ով էր, Սողոսը և ինչ էր նա անում։ Ուրեմն նա շատ մոլերանդ էր իր հալածանքի, իր գործնեության մեջ, բայց նա այդպիսով նաև ինչ-որտեղ իր այդ նախանձախնդրությունն էր ցուցաբերում իր հավատացած Աստծուն, իր պաշտած Աստծուն, որ կարծես այդ ամենը անելով նա փառք էր բերում և պատիվ էր բերում իր Աստծուն, իր պաշտած Աստծուն, բայց իրականության մեջ նրա պաշտած Աստվածը և Հիսուս Քրիստոս ճշմարիտ Աստվածը նույնը չէին։ Եվ պատմությունը կարդալով տեսնում ենք, որ նա նորից ճանապարհ է ընկնում իր հալածանքի այդ սպառնալիք, այդ մահ փչելով, ինչ հետաքրքիր խոսք է ասում խոսքը, մահ փչելով, այսինքն այդ շնչով էր նա լցված հավատացյալների նկատմամբ, ովքեր որ Տեր Հիսուսին էին հետևում։ Եվ հենց այդ նպատակով քահանայպետից նորից թույլտվություն վերցնելով ուղևորվում է դեպի Դամասկոս։ Դամասկոսի այդ ճանապարհը, թերևս մեր սիրահար եղբայրները ավելի լավ գիտեն, ինչ ճանապարհի մասին է խոսքը, ինչ անապատի մասին է խոսքը, անապատը իր կիզիչ արևով, անապատի արևը ավելի կիզիչ է լինում, որովհետև այնտեղ կլանող անդ ուրիշ բաներ չկան, ծառեր, բաներ այդպես չկան, արևը շատ ուժեղ է լինում, եւ այդ ուժեղ արևի ներքո արկայությամբ մի ավելի ուժեղ արևից ավելի պայծառ լույս է ծագում։ Ուրեմն Տեր Հիսուսը, երբ որ իր լույսը ծագեցրեց, արևից էլ պայծառ լույս էր։ Չէ՞ որ արևն էլ է ինքը ստեղծել, արևի զորությունն էլ է ինքը ստեղծել, դրել, արևի էներգիան, բայց Տեր Հիսուս կարող է նաև արևից ուժեղ լույսով հանդես գալ։ Եվ այս պարագայում նա հենց այդ լույսով էլ երևաց։ Երբ որ լույսը ծագեցավ, Սողոսը վայր ընկավ։ Եվ տեսնում ենք, որ այդ ուժեղ լույսից նրա աչքերը կուրացան։ Նրա ֆիզիկական աչքերը կուրացան։ Նա կարծես տեսնում էր և կարծես, թե հոգևորապես էլ իբրև թե լավ գործ էր անում, բայց տեսնում ենք, որ նա ուղղակի մեղքի մեջ էր։ Բայց տիրոջ ողորմությունը նրան հայտնվեց։ Տեր Հիսուսը հայտնվեց նրան։ Նա կուրացավ, բայց ինչ տեղ ունեցավ այդ ժամանակ։ Նա ինչ ասեց, եկեք Սողոսի խոսքերը կարդանք։ Անալ դողալով ու ապշությամբ ասավ, Տեր, ինչ կուզես, որ ունեմ։ Մինչև այս խոսքը, ինչ ասեց 5-րդ համարում, ով ես դուն Տեր, ով ես դուն Տեր։ Սա շատ կարևոր խոսք է, որ Սողոսը արտաբերեց, նրա առաջին խոսքն էր, ով ես դուն Տեր։ Ես այս խոսքի մեջ տեսնում եմ նրա խոստովանությունը։ Նրա խոստովանությունը սկսվեց հենց այս խոսքից, ով ես դուն Տեր։ Տեր Հիսուսը ասեց, ես եմ, Հիսուսը, այդ նույն ես եմ նա, որ հին կտակարանում էլ ասեց, ում Մովսեսին, Մովսեսին էլ չէ, Տերը ասեց, ես եմ, կգնաս կասես, ես եմը քեզ ուղարկեց, այդ նույն Տերը Սողոսին էլ է ասում, ես եմ, ես եմ Հիսուսը, որին դու հալածում ես։ Ուրեմն, առաջինը, որ մենք պետք է կատարենք, մենք պետք է գանք դեպի տիրոջը, մեր, ինչն է, մեր խոստովանությունն է, առաջինը քո խոստովանությունն է,
որ դու խոստովանես քո մեղավոր վիճակը, որովհետև երբ որ Տեր Հիսուսին արդեն Տեր խոստովանեց Սողոսը, նա արդեն գիտակցեց, թե ինչ էր անում մինչև այդ, ում էր հալածում, որովհետև Հիսուսը, երբ որ Տերը հայտնվեց նրան ասելով ես եմ Հիսուսը, ինչ է կարծում, հենց այդ պահին, միթե Սողոսը չպատկերացրեց արդեն որ Հիսուսի մասին է խոսքը, այն Հիսուսի, որի մասին խոսում էին ով, հավատացյալ եղբայրները և քույրերը, որոնց նա ամեն օր հալածում էր. Առաջինը մեղքի գիտակցությունն է խոստովանությամբ. Երկրորդը, որ քո կյանքդ Տեր Հիսուսին հանդիպելուց հետո պետք է 180 աստիճանով փոխվի։ Սողոսը, երբ գնում էր Դամասկոս, գնում էր խիստ որոշակի, խիստ որոշված նպատակով։ Նպատակ ուներ գնալ, ոչ թե այցելեր Դամասկոսը, այլ գնալ Դամասկոսում, գտնել հավատացյալներին, կապեր և բերեր դեպի Երուսաղեմ։ Նրա հանձնարարականը, նրա նպատակը դա էր։ Բայց Տեր Հիսուսին հանդիպելուց հետո մարդուն նպատակը չի կարող նորից նույնը մնալ։ Եթե դու հանդիպում ես Տեր Հիսուսին, իրական հանդիպում է տեղի ունեցել Տեր Հիսուսի հետ, չես կարող դու մնալ նույն նպատակի մեջ։ Այսինքն մի կյանքով էիր ապրում, շարունակես քո նորից նույն կյանքը։ Մեղավոր կյանքով էիր ապրում, շարունակես նորից քո մեղավոր կյանքը։ Այդպես չի կարող լինել։ Պետք է 180 աստիճանով նպատակի փոփոխություն տեղի ունենա։ Այս 180 աստիճանովի հետ կապված ես մի փոքր այսպես երկրաչափական մոդելի վրա ուզում եմ ցույց տալ։ Բոլորս գիտենք, ասենք 0 աստիճան 0-ն, 0 կամ 0 աստիճան, դեպի 180 աստիճանը, եթե 0 աստիճանը ամբողջությամբ աջ թևի վրա է, 180 աստիճանը ճիշտ դրա հակառակ ուղղության վրա է գտնվում։ Ուրեմն, եթե Պողոսը գնում էր, Սողոսը գնում էր այս ուղությամբ, գնում էր դեպի հալածելու տիրոջը, գնում էր իր հին, իր մեղավոր ճանապարով, Տեր Հիսուսին դառնալուց հետո նա կտրականապես փոխեց իր ուղությունը։ Այս անգամ ոչ թե ինքը հալածող եղավ, այլ հալածվող դարձավ։ Եվ 180 աստիճանով իր կյանքը փոխվեց։ Տեսնում եք, 0-ից մինչև 180 աստիճան, 0-ն և 180 աստիճանը նույն հորիզոնականի վրա են, բայց տարբեր ուղությունների վրա են գտնվում։ Եվ հետաքրքիր է, մյուս աստիճաններն էլ, եթե նայեք, ուղղակի նշել ենք ինչի համար, որ շատ անգամ մարդը իր Տեր Հիսուսին հանդիպելուց հետո կարծես քրիստոնյաներին է վերաբերում խոսքը իրականության մեջ, իր կյանքը փոխվում է մասամբ։ Նա նորից ունի մեղքեր, հին մարդուց մնացած, որ չի ուզում դրանցից ձերբազատվի։ Եվ կարծես դա նման է, ենթադրենք, ասենք, մյուս աստիճաններին, ասենք, 30-ին, 40-ին, մինչև 90 աստիճան է փոխվել, մինչև 120, բայց պետք է փոխվի մինչև 180 աստիճան։ Երբեմն ավելի վատ վիճակներ կան, երբ մարդ փոխվում է, դառնում է ճշմարիտ քրիստոնյա, վերջը նորից ետ է գնում մեղքեր գործելով, և նորից ետ է գալիս ուր, 270 աստիճան, հետո գալիս է նորից 0, այսինքն 360 աստիճան։ Քրիստոնյան պետք չի, որ 360 աստիճանով փոխվի, պետք է ընդամենը 180 աստիճան, իր ճանապարհի, իր ուղությունը փոխի, որ չվերադառնա նույն իր հին մարդուն, որովհետև այդ ժամանակ տիրոջ խոսքն ասում է ավելի վատ եղավ։ Ուրեմն, մեղքի գիտակցություն, որից հետո քո կյանքի, քո նպատակի 180 աստիճանով փոփոխություն է հարկավոր, որ դու իրականում քո կյանքը դու ապացուցես, փաստես, որ դու հանդիպել ես Տեր Հիսուսին, որ Տեր Հիսուսը այցելել է քեզ, որ Տեր Հիսուսը փրկել է քեզ։ Ուրեմն առաջին երկու կարևոր
գործողությունները։ Ահովանու 2-րդ գլխի 15-ից 17-րդ համարներում ասվում է։ Ահովանու 2:15-ից 17։ Մի սիրեք աշխարը, ոչ ալ ինչ որ աշխարի մեջ է։ Եթե մեկը աշխարը կսիրե, անոր ներսիդին հորը սերը չկա։ Քանզի ամեն բան, որ աշխարի մեջ է, մարմնի ցանկությունը ու աչքերուն ցանկությունը եւ այս կյանքին ամբարտավանությունը հոր մեջ է, հապա այս աշխարեն է։ Աշխարը սալ կանցնի անոր ցանկությունն ալ, բայց ան որ Աստծո կամքը կկատարե, հավիտյան պիտի մնա։ Ամեն։ Ուրեմն մի սիրեք աշխարը եւ ինչ որ աշխարի մեջ է։ Աշխարի մեջ տեսնում ենք ինչեր կան, մարմնի ցանկություն կա, աչքերու ցանկություն եւ կյանքի ամբարտավանություն։ Ուրեմն սրանք կան աշխարի մեջ։ Ինչպես որ Սողոսը կուրացավ, իր ֆիզիկական աչքերը կուրացան, բայց ես կասեմ, որ ոչ միայն ֆիզիկական աչքերը այդ օրը կուրացան նրա, այլ նաև նա հոգևորապես իր կույր վիճակը նա տեսավ, իր մեղավոր վիճակը տեսավ։ Եվ մարմնի ցանկությունը եւ աչքերու ցանկությունը այս ամենը մեկը մյուսի հետ փոխկապակցված են։ Մարդը աչքով տեսնում, ինչ անում։ Աչքով տեսավ, մտքով մտածում է, մտքից իջնում է դեպի սիրտ, արդեն սիրտ որ իջավ, մեղքը պատրաստ է, մեղքը արդեն գործված է։ Ոչ միայն մեղքը գործելուց ես դու արդեն մեղավոր լինում ըստ Տիրոջ խոսքի, այլ նաև եթե տեսար, ցանկացար արդեն այդ գործողության ընթացքում դու ունկար մեղքի մեջ, այսինքն մեղքը մի բան չի, որ անպայման մենք գործողության մեջ պետք է լինի, որ ասես եղավ։ Ոչ։ Ուրեմն գործողություն ըստ Տիրոջ խոսքի Տեր այդպես է նայում։ Ուրեմն Տերը մեր սրտերը, մտքերը, երիկամունքներն է քննում եւ տեսնում է ամեն բան։ Աստծո աչքից ոչ մի բան թաքնված չի մնում։ Ուրեմն եթե ցանկանում ես, որ Տեր Հիսուսը քո կյանքը փոխի, քո կյանքը փոխի 180 աստիճանով, ոչ թե մասամբ, դու պետք է պատրաստ լինես, դու պետք է Տեր Հիսուսին ընդհարաջ գնաս։ Տեր Հիսուսի հրավերքը լսում ենք մենք այսօր, եւ թերևս էլ շատ ես լսել, բայց Տերը նորից խոսում է այսօր քեզ, եթե դու դեռ չես տեսնում Տեր Հիսուսին, չես ճաշակել նրա քաղցրությունը, այսօր Տերը այդ հնարավորությունը քեզ ընձեռնում է, որ դառնաս դեպի նա, որ քո հոգևոր կույր վիճակից դուրս գաս, ապաշխարես, դառնաս դեպի Աստված, քո կյանքի ընթացքը փոխես, ինչպես որ Սողոսը փոխեց եւ դարձավ Պողոս։ Հին մարդու մասին, ով է հին մարդը։ Մենք յուրաքանչյուրս, երբ որ վերստին ծնվում ենք, մեր մեջ կարծես երկու մարդկային բնություն կա։ Կա հին մարդը, մինչև ապաշխարություն, եւ կա նոր մարդը, ապաշխարությունից հետո։ Հիմա ով է հին մարդը։ Հին մարդը Սավուղի համար, Սողոսի համար տեսանք, թե ինչպիսին էր Գործքի 1:2-ում սպառնալիք եւ մահ փչելով մաներ գալիս հալածող հավատացյալները։ Նա Պողոս առաքյալը ինքը իր մասին նաեւ ուրիշ երկու համարներում էլ կա, որ ասում է, եկեք դրանք կարդանք, մեկը Փիլիպեցիս 3-րդ գլխի 4-ից 7-րդ համարում է գրված, Փիլիպեցիս 3-րդ գլուխ 4-ից 7. Թեպետ ես ալ նույն վստահությունը ունիմ մարմնի վրա, եթե ուրիշ մեկը կկարծե, թե վստահություն ունի մարմնի վրա, ալ ավելի ես, 8 օրվան թլպատված, Իսրայելի ազգեն, Բենյամինի ցեղեն, Եբրայեցի եբրայեցիներեն,
օրենքին նայելով փարիսեցի. Նախանձախնդիր ըլլալու կողման է, եկեղեցին կհալածեի. Օրենքի արդարությանը կողման է, անարատ էի. Բայց ինչ որ ինձի շահեր, զանիկա Քրիստոսին համար վնաս սեպեցի. Պողոս Առաքյալն այս խոսքերը գրում։ Եվ Պողոս Առաքյալը իրականության մեջ, գիտեք, նա շատ իմաստուն մարդ էր եւ նաեւ կրթություն ուներ, շատ բարձր կրթություն ուներ եւ Գամաղիելի դպրոցը, Գամաղիելի դպրոցն էր նա ավարտել։ Գամաղիելն էլ այդ ժամանակ նորից ինքը իմաստուն աստվածավախ մարդ էր եւ ուրեմն կարծես եթե համեմատության մեջ դնենք, այսօրվա ձեր ճանաչած բարձագույն կրթության այդ հաստատություններից, ենթադրենք ամենաբարձագույնին ուսանողը, ասենք, այդ շրջանավարտն էր նա, նաև։ Ուրեմն Սողոսը մինչև Պողոս դառնալ այս իրեն հալածելու շրջանին, երբ որ հալածող էր, նա նաև ինչ խոսք ինտելեկտի բարձր ինտելեկտ ունեցող մարդ էր նա։ Եվ դրա համար էլ իր այդ հալածանքը շատ լավ էր կատարում։ Շատ բարձր մակարդակով էր կատարում իր այդ ծառայությունը, այսպես կոչված իր մտածած լավ ճակերտների մեջ լավ ծառայությունը։ Ուրեմն, բայց Պողոս Առաքյալը ինքը իր մասին շատ լավ գիտի։ Գիտի նա ինքը ով է, բայց իմանալով հանդերձ թե ինքը ով է, Տեր Հիսուսի հետ երբ որ համեմատության մեջ է ինքը իրեն բերում, ասում է այս բոլորը ինչ արեցի, բայց ինչ որ ինձի շահեր, ինչ որ ինձի շահեր, զանիկա Քրիստոսին համար վնաս սեպեցի։ Ուրեմն, Տեր Հիսուսը շահելու համար այս իմ ամեն բաներս կարծես մի կողմ դրեցի, որ Տեր Հիսուսը ընդունեմ, Տեր Հիսուսը ունենամ, որովհետև մարդ չի կարող Տեր Հիսուսը ընդունել ունենալ, եթե ինքը իր մասին միշտ այդ բարձր կարծիքին լինի, միշտ թվարկի իր, ասենք, ունեցած շնորհքները, այդպես էլ մարդը չի կարող գալ դեպի Տիրոջը, եթե չընդունի իր մեղավոր վիճակը։ Այս ամենը նա ինչի ասում։ Ասում է, որ ես գիտակցում եմ ես ով էի, բայց նաև գիտակցում եմ, որ ես մեղավոր մարդ էի։ Եվ Տեր Հիսուսին երբ որ եկա, այս ամեն իմ ունեցած, ինչ որ ինձ շահեր, վնաս համարեցի, որ Տեր Հիսուսին շահեմ։ Եվ մյուսը, որ ինքը իր մասին ասեց, իր հին մարդը, Ա Տիմոթեոս առաջի գլխի 13-ից 14-րդ համարներում է գրված։ Առաջի գլխի 13-ից 14. Որ առաջ հայհոյիչ էի ու հալածող եւ թշնամանող, բայց ողորմություն գտա վասնզի անհավատության մեջ եւ չգիտնալով ըրի։ Մեր Տիրոջը շնորհքը խիստ շատ եղավ ինձի հավատքով ու սիրով, որ Քրիստոս Հիսուսով է։ Ամեն։ Ուրեմն, ասում եմ, ինչև այդ ինչ էի, հայհոյիչ էի, հալածող էի եւ թշնամանող էի։ Սա խոսում է ինչի մասին, սիրելիներ, որ Տեր Հիսուսին տեսնելու համար դու պետք է խոստովանես, քո մեղքերդ պետք է խոստովանես։ Չես կարող առանց քո մեղքերը խոստովանելու Տեր Հիսուսին ընդունել։ Չես կարող առանց քո մեղքերը խոստովանելու քո կույր վիճակը չի կարող բացվել, չես կարող տեսնել։ Խոսքի մեջ մենք կարդացինք, որ նա ինչ արեց, ՙԿուրանալուց հետո ասում է 3 օր ոչ հաց կերավ, ոչ ջուր խմեց։ 3 օր, ոչ էլ տեսավ։ Այս 3 օրվա ժամանակահատվածը Սողոսի շատ խորհրդանշական է։ 3 օրեր, կույր վիճակ, պատկերացրեք, նա չէր տեսնում, ֆիզիկապես աչքերը բաց էին, բայց ոչինչ չէր տեսնում։ Ոչ կերավ, ոչ խմեց։ Այս 3 օրը նրա ապաշխարության օրերն էին։ Ես քիչ առաջ շատ ուրախացա, որ Տեր Արսեն քահանան ասեց ծոմապահության պահքի վերաբերյալ. շատ կարևոր է քո անձնական հարաբերությունդ Աստծո հետ շտկես։ Այսինքն խոստովանության օրեր լինեն դրանք քեզ համար,
ապաշխարության օրեր լինեն։ Շատ մարդիկ այդ պահը պահվում է կամ խոստովան ներողություն, ծոմապահությունը արվում է, ասենք, այս էս բանն եմ ուզում ունենալ, դրա համար անեմ, որ գոնե սա ունենամ։ Այսպես մտքեր էլ կան։ Եվ մարդը ինքը իրեն դնում է հենց այդ օրենքի մեջ, կաղապարում է ինքը իրեն։ Բայց Տերը տեսնում ենք, որ այդ խոստովանությունը, որը գալիս է ծոմապահության մեջ, կենտրոնանալու համար է այդ ծոմապահությունը, որ կարծես նորից աշխարից զատվում ես, մի տեսակ թողնում ես այդ բարիքները, ենթադրենք ուտելը, խմելը, թողնում ես դրանք։ Ասում ես, ես ավելի կարևոր եմ համարում տիրոջ հետ հաղորդակցվելը և տիրոջ խոսքը, որովհետև Տեր Հիսուսը ինքը, երբ սովորեցնում էր իր աշակերտներին ծոմապահության մասին, այնտեղ նա ասեց, որ մարդ ոչ միայն հացով, այլ ամեն Աստծո խոսքով կկերակրվի։ Նա սա ծոմապահության ժամանակ էր սովորեցնում և նաև փորձության ժամանակ, 40 օր անապատում փորձվելու ժամանակ նա սատանային այդ խոսքով հաղթեց։ Նույն ձևով փորձվում էր Տերը, ինչպես որ մենք ենք այսօր փորձվում, որպես մարդ նա անապատի մեջ փորձվեց և հաղթեց։ Այսօր այդ հաղթանակը կարող է քոնը դառնալ, եթե դու կամենում ես դա ընդունել։ Գիտեք, շատ կարևոր է մեր մտքի դերը այս ամեն հարցում, միտքդ, քո որոշումդ շատ կարևոր է։ Տես, Տեր Հիսուսը, այո, ուժեղ լույսով այցելեց Սողոսին, ուժեղ լույսով, ձայնով խոսեց Սողոսին, բայց Սողոսի որոշումը շատ կարևոր էր։ Ո՞վ ես դու, Տեր, ի՞նչ ես ուզում, որ անեմ։ Եթե Պողոսը իր որոշումը չփոխեր, այս ամեն հանդիպումը, այս ամեն հրաշքը անօգուտ էր լինելու։ Եթե նա իր որոշումը, իր նպատակը, որ դրել էր գնար Դամասկոս, հալածեր, կապված բերեր, այս իր նպատակը, իր որոշումը չփոխեր, նա փոխեց իր որոշումը։ Այսօր դու լսում ես Աստծո խոսքը, եթե դու քո որոշումդ, քո միտքդ չես փոխում, չես ուզում տիրոջ խոսքը լսել, հնազանդվել, ուրեմն մի սպասիր փոփոխությունների, մի սպասիր հրաշքների, որովհետև, այո, ծոմապահությունը լավ է, բայց ծոմապահությունը իր արդյունքը չի տա, եթե դու քո միտքը չփոխես քո մեղքերի նկատմամբ։ Քիչ առաջ լսեցինք, եթե դու ներելու խնդիր ունես և ծոմապահություն ես անում, ներելը թողած, կենտրոնացել ես միսը չուտեմ, կենդանական բան չուտեմ, բայց ներելու հարց ունես, 40 օրն էլ կանցնի, տոնն էլ կգա, ծոմապահության պահքի ժամանակն էլ կանցնի, դու տակավին կմնաս քո մեղքի մեջ։ Ուրեմն, Տերը կարևորում է ծոմապահությունը, բայց նպատակի համար, որ դու մաքրվես և սրբվես, քո հոգևոր էությունը մաքրվի և սրբվի։ Քո միտքդ շատ կարևոր է, որ դու որոշում կայացնես, որպեսզի փոխվես։ Եթե դու չորոշես փոխվես, որևէ մեկը քեզ ստիպողաբար չի կարող փոխել։ Աստված ինքն էլ փառաբանության ժամանակ երգեցինք, նա թակում է դուռը, սպասում է բացել ներսից, դուռը ներսից է բացվում։ Հաջորդը, որ այս հատվածի վրա ուզում եմ ուշադրություն դարձնենք, դա թե Տեր Հիսուսը ինչպես է վերաբերվում իր եկեղեցում։ Տեր Հիսուսը իր մարմնի, այսինքն եկեղեցու Տերն է։ Ինքը որպես գլուխ եկեղեցու Տերն է։ Ինչ հետաքրքիր է, չէ, երբ Սողոսը հալածում էր հավատացյալներին, Տեր Հիսուսը ի՞նչ է ասում իր խոսքում նրան, ի՞նչ է ասում։ Ասում է, «Եվ Տերը ասավ, ես եմ Հիսուսը, որին, որ դու կհալածես, դժվար բան է,
քեզի խթանի դեմ կից զառնել։ Ասում է, ես եմ Հիսուսը, որ դու կհալածես։ Բայց Պողոսը, Սողոսը մինչև Տեր Հիսուսի այս հանդիպումը Տեր Հիսուսին տեսել էր։ Չէ։ Չէ։ Նա հալածում էր ում։ Հավատացյալներին։ Ուրեմն ըստ այս խոսքի տեսնում ենք, որ Տեր Հիսուսը իր եկեղեցին հավատացյալ մարդկանց իր մարմինն է կոչում։ Այսինքն ինչ հալածի մեկը քեզ, եթե դու Տեր Հիսուսի մարմնի անդամն ես, եկեղեցու մեկ մասնիկն ես, նա հալածում է Տեր Հիսուսին։ Ուրեմն Տեր Հիսուսը քեզ իրեն հետ բերում, ինչ է անում, մեկացնում է, որպես նա գլուխ, դու մարմնի անդամները, եւ Տեր Հիսուսի մարմինը բաժանված չի, ինչպես որ մեր մարմինը բաժանված չի։ Մարմնի անդամները ներդաշնակ են իրար հետ եւ ամենքը կատարում են մի նպատակ՝ գլխի մտքի, չէ՞, թելադրանքը։ Միտքը թելադրում է, ձեռքը կատարում է, ոտքը գնում է, աչքը տեսնում է։ Ուրեմն, մեր բոլոր մարմնի անդամները մեկը մյուսի հետ կապված են եւ կատարում են գլխի հրամանները։ Այնպես էլ Տիրոջ եկեղեցին, Տեր Հիսուսի եկեղեցին, հենց Տեր Հիսուսին է ներկայացնում երկրի վրա։ Սա շատ կարևոր է, ովքեր վերստին ծնված են, ովքեր Տեր Հիսուսի հետևողներն են, մեծ պարտականություն կա մեր վրա։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, որովհետեւ աշխարը, մարդիկ մեզ տեսնելով պետք է տեսնեն Տեր Հիսուսին։ Իսկ սա երբ տեղի կունենա, երբ որ դու Տեր Հիսուսի միտքը ունենաս եւ ապրես, վարվես, քայլես, գործես այնպես, ինչպես որ Տեր Հիսուսն էր գործում, նմանող լինենք նրան։ Եվ այս խոսքը նաև թե Տերը ինչպես է իր եկեղեցին պահում, ուզում եմ նաև կարդանք Զաքարիա մարգարեության մեջ, Զաքարիա երկրորդ գլուխ, 8-ի երկրորդի, ուրեմն 8-ը, 8-րդ համարը։ Զաքարիա երկրորդ 8։ Զորքերու Տերը այսպես կսե. Իր փառքին յետևեն զիս խրկեց ձեզ կողոպտող ազգերուն, քանզի ձեզի դպչողը անոր աչքին բիբին կդպչի։ Փառք Տիրոջը ասում է, ձեզի դպչողը իր աչքի բիբին կդիպչի։ Ուրեմն Սողոսը, Սավուղը, որ հալածում էր, կապում էր հավատացյալ մարդկանց, տղամարդկանց եւ կանանց, նա հալածում էր հենց Աստծուն, Տեր Հիսուսին անձամբ։ Բայց Տեր Հիսուսը ասում է, որ ով որ ձեզ հալածի, իմ աչքի բիբին է կպնում։ Ուրեմն նա աչքի բիբի պես է պահում իր եկեղեցուն, հոգ է տանում նա իր եկեղեցուն աչքի բիբի պես։ Հաջորդ կետը, շատերը լսում են, բայց չեն տեսնում։ Ինչ է նշանակում սա։ Շատերը լսում են, բայց չեն տեսնում։ Սողոսի հետ կային նաև ուրիշ զինակիցներ, ասենք, զինակիցներ կամ մարդիկ, որոնք գնում էին նրա հետ, զինվորներ, որոնք այդ չար գործը պետք է կատարեին եւ բռնեին հավատացյալներին, կապելով բերեին Դամասկոսից Երուսաղեմ, նրա հետ մարդիկ կային, ամենակ չէր։ Այդ հրամանը կատարողներ նրանք էլ Սողոսի հետ միասին ինչ արեցին, լսեցին, ձայն էին լսում։ Այո, խոսքը, որ կարդացինք, խոսքի մեջ ասում է, որ նրանք էլ էին լսում։ Այն մարդիկը, 7-րդ համարում ասում է, այն մարդիկը, որոնք իրեն հետ կերթային, ապշած կեցել էին, ձայն միայն կլսեին, բայց մեկը չէին տեսներ։ Նրանք էլ էին լսում, բայց չէին տեսնում։ Բայց նրանց աչքերը չկուրացան։ Այո, թե ոչ։ Որովհետև ինչ արեցին։ Նրանք նորից, ուրեմն, Սողոս գետնեն ելավ շարունակությունը, ու բաց աչքերով մեկը չէր տեսներ, ուստի անոր ձեռքեն բռնեցին, ով բռնեց, մյուս այդ մարդիկ բռնեցին եւ Դամասկոս մտցուցին։ Ուրեմն նրանք չկուրացան։ Կուրացավ Սողոսը։
Ուրեմն մարդիկ, որոնք նրա հետ էին, լսում էին, բայց նրանց կյանքում փոփոխություն չեղավ։ Պատմությունը, որ ամբողջական մենք սերտեն գործկարակելոս թուղթը, մենք կտեսնենք Սողոսը, երբ որ ապաշխարեց, դարձի եկավ, դարձավ Պողոս եւ աշակերտները գնաց աշակերտների մոտ մնաց խոսքի վերջում, որ ասում է. Պողոսը ուրեմն փոխեց իր կյանքի նպատակը, իր ընթացքը փոխեց եւ լման հիմա միացավ աշակերտներին, այն աշակերտներին, որոնց եկել էր ինքը կապեր տանել։ Հիմա ինքը դարձավ նրանցից մեկը։ Բայց այս մարդիկ չդարձան։ Այս մարդիկ ընդհակառակը զարմացած էին մնացել, թե այս են, ուրեմն սա նույն Սողոսը չի, որ գալիս էինք, հալացում էր, մարդասպանությանը ծափեր տալիս, այսպես ողջունում էր, այս նույն Սողոսը չի, ինչ եղավ։ Ուրեմն սա ինչ է խորհրդանշում։ Սա խորհրդանշում է այն, որ շատերը լսում են Աստծո խոսքը, բայց չեն տեսնում Տեր Հիսուսին, չեն հանդիպում նրա հետ, որոշում չեն կայացնում, որ իրենց կյանքը փոխվի։ Ուրեմն լսել կա եւ կա տեսնել։ Լսելուց հետո կարեւոր է տեսնելը։ Այսինքն տեսնել ինչը, տեսնել սեփական անձի մեղավոր վիճակը, տեսնել հոգևոր, այդ մեղավոր հոգևոր կույր վիճակը եւ դրանից ապաշխարել, դուրս գալ։ Եվ այս ուզում եմ անդրադարձ անել նաեւ Սողոսի 3 օրերի մասին։ 3 օրերը նրա հետաքրքրական է, 3 օրեր։ Երեք օրներ Աստվածաշնչում շատ խորհրդանշական է եւ միշտ 3 օր հետո ինչ որ մի բան տեղի ունեցել, ասենք պատմությունների մեջ որտեղ որ 3 օրը նշված է։ Նույն հենց հարության օրը, 3-րդ օրը եղավ։ Ամեն։ Ուրեմն 3-րդ օրը, փրկությունը 3-րդ օրը։ Ուրեմն Սողոսի համար 3-րդ օրը նրա աչքերը բացվեց, երբ որ Անանիա եկավ եւ աղոթք արեց, ձերքերը դրեց նրա վրա, աղոթք արեց, նրա աչքերից ինչեր թափվեցին, թեփուկներ, ձկան, այդ թեփի նման մաշկի վրա եղած, այդպես ուրիշ թարգմանությամբ այդպես է գրած, ձկան թեփուկների պես թեփուկներ թափվեցին եւ նա իսկույն տեսավ, իսկույն տեսավ։ Ուրեմն երրորդ օրը նա վերակենդանացավ, այսպես ասենք, վերակենդանացավ։ Ուրեմն 3 օրերը կարծես այդ ոչ ուտելը, ոչ խմելը, ուրեմն աչքերի կուրությունը կարող ենք համեմատել մահվան հետ։ Կարծես մահը նա մահվան գնաց։ Գնաց իր մեղքերի կյանքից, մեղավոր կյանքից հրաժարվելու, մահանալու, եւ 3-րդ օրը նա վերստին ծնունդ ունեցավ։ Վերածնվեց եւ վերստին ծնունդի արդյունքում ուրեմն նա նաեւ երբ որ նրա աչքերը բացվեցին, նա Սուրբ Հոգով լեցվեց եւ կերակուր էլ կերավ, ուժն էլ վրան եկավ։ Ուրեմն դրանից հետո խոսքը ասում է, որ նա ինչ արեց, վերջում կերակուր ուտելով ուժը վրան եկավ եւ քանի մը օր Դամասկոսի մեջ եղող աշակերտներուն հետ կեցավ։ Նպատակի 180 աստիճան փոփոխություն։ Այն աշակերտների, որոնց որ նա գալիս էր Դամասկոս հալածելու, կապելու, քաշելու եւ ինչեւ մահ տանելու, այս անգամ նա դարձավ աշակերտներից մեկը, փոխվեց իր կյանքը եւ ուրեմն նրանց հետ կեցավ, մնաց։ Եվ ուրեմն լսեց, սավուղը լսեց, աչքերը կուրացան, բայց ես կարող եմ ասել, նրա հոգու աչքերը բացվեցան, տեսավ Տեր Հիսուսը, ընդունեց Տեր Հիսուսին որպես Տեր։ Մինչև այդ նա հալածում էր, բայց երբ որ ասեց, ով ես դու Տեր, ասեց, ով ես դու, ով ես դու Տեր, ընդունեց նա Տեր Հիսուսի Տեր լինելը։ Ուրեմն ինչպես ասեցի, շատերը կլսեն, բայց չեն ընդունի Տեր Հիսուսին որպես Տեր։ Ուրեմն լսելը դեռ բավական չի։ Սիրելի ով մարդ, եթե դու դեռ չես Տեր Հիսուսին ընդունել քո սրտի մեջ, եթե դու դեռ քո մտքում փոփոխություն չես, որոշմանդ մեջ փոփոխություն չես բերել, կամ բերել ես մասամբ, քրիստոնյա ես, այո, գա, ասում ես քրիստոնյա եմ, այո, հաճախում եմ եկեղեցի, այո, բայց տակավին բաներ կան մեջդ,
մեղքեր կան, որոնք որ քեզ դեռ ճնշում են, քեզ դեռ իշխում են։ Ուրեմն Պակավին քույր վիճակ կա, հոգևորապես քույր վիճակ կա, ուրեմն որպեսզի ամբողջությամբ բացվի քո հոգևոր աչքերը, դու կարիք ունես խոստովանելու, հավատալու։ Եվ Հովանու 3:16-ը ասում է. Վասնզի Աստված այնպես սիրեց աշխարը, մինչև իր միածին որդին տվավ, որպեսզի ամեն ով որ անոր հավատա, չկորսվի, հապա հավիտենական կյանք ունենա։ Ամեն։ Ուրեմն ըստ այս խոսքի ասում է Աստված այնպես սիրեց աշխարը։ Աստված սիրեց, Աստծո կողմից խնդիր չկա, Աստված սիրեց բոլորին։ Խնդիրը որտեղ է? Այստեղ, որպեսզի ամեն ով որ անոր հավատա, ով որի մեջ է ամբողջ հարցը, ով որ, այսօր դու այդ ով որի մեջ մտնում ես, եթե չես մտնում, Տեր Հիսուսը քեզ հրավերք ունի, Տեր Հիսուսը ցանկանում է, որ դու գաս իրեն և ասես, Տեր Հիսուս, ես մեղավոր եմ, ես ընդունում եմ իմ հոգևոր կույր վիճակը և խոստովանես։ Նախ հավատաս սրտանց Տեր Հիսուսը, որ Տեր Հիսուսը նախ կա և ոչ միայն կա, նա խաչվել է քո բոլոր մեղքերիդ համար, բոլոր մեղքերիդ համար Տեր Հիսուսը ինքը այդ պարտքը, այդ մեղքի պարտքը, ասենք, այդ վարձքը, որը տանում էր մահվան, վերցրել է իր վրա։ Եվ այսօր Տեր Հիսուսը պատրաստ է քեզ ընդունելու։ Դու պատրաստ ես, եթե դու պատրաստ ես, ուզում ես տեսնես, այս քայլերը կան անելու, ընդունիր, որ մեղավոր, այսինքն հոգևորապես կույր ես։ Երկրորդը, սրտով հավատա և բերանով խոստովանիր Տեր Հիսուսին, որպես անձնական Տեր և Փրկիչ։ Եվ երրորդը, ամեն օր խաչիր հին մարդը, ապրելով Սուրբ Հոգիով։ Երրորդի վերաբերյալ կուզեմ անդրադառնամ, ամեն օր խաչիր հին մարդը, սա ինչ է նշանակում։ Ինչպես վեր նշել էի ես արդեն հին մարդը, ինչպիսին էր նախ Սողոսինը, ասեցինք հետո, մենք մեզ նայենք մեր հին մարդը, քո հին մարդը, այսինքն այն մարդը, որը մեղքերով լեցված, տարբեր տեսակի, ուրեմն այդ մարդուն կարիք կա, որ ամեն օր խաչել, ամեն օր խաչել, որովհետև հին մարդը գլուխ բարձրացնելու այսպես հատկություն ունի, սովորություն ունի, ցանկանում է նորից նոր ստեղծած մարդուն մեղքի մեջ գցել, մեղքի տանել։ Դրա համար ամեն օր հին մարդը մենք պետք է խաչենք, խաչը հանենք։ Եվ դա գալիս է մեր իսկ որոշումից, ուրիշ որև է մեկի։ Դու ինչքան էլ խնդրես, որ քեզ համար աղոթեն, բայց դու ոչինչ չանես, քո որոշումը չփոխես, քո միտքը չդնես, որ դու պիտի փոխվես, այդ մեղքերից հրաժարվես, որևէ աղոթք քո վրա ազդեցություն չի ունենալու, քանի դեռ դու չես ինքդ այդ ամենը կամենում, ասում, ջանք թափում, ինքդ գիտակցում, ինքդ քեզ, ուրեմն քո ցանկությունները խաչը հանում։ Երբ որ սա տեսնի Տերը քո մեջ, անպայման Աստծո Սուրբ Հոգին այդտեղ է, նա մեզ հիշեցնելու Սուրբ խոսքը, կրթելու, դաստիարակելու, աճեցնելու, որպեսզի մենք պտուղ տանք։ Եվ այդ պտուղը մնա։ Աստված օրհնի, եկեք խոնարենք մեր անձերը և աղոթքով գնանք Տիրոջ առաջ։
Տեր Հիսուս, մենք փառք ենք տալիս քեզ, Տեր Աստված, քո ողորմության համար, Տեր, քո ողորմության եւ օրհնության համար, որ մեղավոր մարդու համար պատրաստում ես։ Տեր, շնորհակալ եմ, որ մեղավոր մարդուն սիրում ես, բայց չես սիրում նրա մեղքը։ Փառք եմ տալիս քեզ, Տեր Աստված, որ դու արդար Աստված ես եւ արդար լինելով հանդերձ նաեւ ողորմած, գթած, եւ տեսնում ես, Տեր Աստված, որ մենք մարդ ենք, եւ ունենք մեղքեր, եւ մեր մեղավոր մարդկային բնությունը, հին մարդը կարիք ունի ամեն օր խոստովանության, զղջման, ապաշխարման եւ մեղքերով խաչը բարձրանալու։ Տեր Հիսուս, շնորհակալ ենք այս օրինակի համար, որ դու Սողոսի կյանքում հայտնվեցիր եւ իր կյանքը փոխվեց։ Եվ մենք տեսնում ենք, թե մեր որոշմանը դու ինչքան ես սպասում։ Մեր որոշումը կարևոր է քեզ համար։ Մեր մտքի, մեր սրտի դիրքը կարևոր է։ Ուստի խնդրում եմ, Տեր, եթե կա կարծրացած սիրտ կամ միտք, հիմա դու քո սիրո մուրճով քշրես այն։ Տեր Հիսուս, քո կարիքը ունենք եւ ուզում ենք քեզ տեսնել։ Ուզում ենք մեր աչքերը փակել եւ բացելով ուզում ենք քեզ տեսնել։ Ուզում ենք ամեն օր քեզ հետ ապրել։ Մենք քո կարիք ունենք, Տեր, եւ այս օրերի ընթացքում, Տեր Աստված, որ պատրաստվելու ենք հարությանը տոնին, ես խնդրեմ, որ յուրաքանչյուրիս մաքրես, սրբես, պատրաստես մեզ, Տեր Աստված, պատրաստես, որ մենք քայլենք այն ճանապարով, որ դու ընթացար։ Տեր Հիսուս, որ դու քո եկեղեցիդ մեկացնում ես քեզ հետ, կարծես միացնում ես քեզ եւ չես բաժանում, եւ քո եկեղեցու Տերն ես դու, փառք քեզ, ուստի խնդրեմ, որ Տեր Աստված, որպես քո եկեղեցի օրդնես յուրաքանչյուր հավատացյալ զավակիդ, եւ աճեցնես Սուրբ Հոգովդ, որ ավելի օրե օր նմանվենք քեզ, եւ մեր մտքերը նորոգվեն։ Տեր Հիսուս, նորոգիր մեր մտքերը եւ տուր, որ մենք քո միտքը ունենանք։ Շնորհակալ եմ, որ մեր հետ ես, շնորհակալ եմ, որ մեզ այցելում ես, խոսում ես, շնորհակալ եմ այս ողորմության եւ օրհնության համար։ Փառք քեզ, Տեր, եւ այս ամենը խնդրում ենք մեր Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի անունով, որ փառավորվի Հայրը Որդին եւ Սուրբ Հոգին, հիմա եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։Հոր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու հաղորդությունը ձեր բոլորի հետ լինի հիմա եւ հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Գնաք խաղաղությամբ եւ Տերը ձեր հետ։